Էս կյանքը ամեն մարդուն տարբեր դիլեմաների առաջ ա կանգնեցնում։ Է դրանից ա էլի երևում ով ա ճշտով ապրում, ով չէ։ Էս քունը տա տանում։ Չէ, ձանձրացա ուղղակի։ Անիմաստ բառերի խումբ էր միացած, որը միտք չէր արտահայտում։ Հələ գրուզիդ մի արա, էլի։ Ավելի լավ չէ, ասենք, հնարավորություն ունենանք իրար ավելի լավ ճանաչելու։ Մեծ մարդ ենք, հո երեխա չենք։ Ես էլ չեմ կարա էլի ամեն անգամ հետևիցդ գամ գնամ։ Ես չեմ խնդրել, որ գաս։ Էդ էր մնում պակաս, ինչ որ տղու խնդրեր քո հետևից գար։ Բեցի ջան, ես հազար ձև կուրսվել եմ, նոր եմ եկել։ Ինչ ես ուզում կասես։ Դե որ գոնե մի քիչ շփվենք, էլի, տենց ճշտով կլինի։ Ինչ է նշանակում տենց ճշտով կլինի։ Դե նայ, ես տղավարի այս հարցով եկե քեզ աբրաշատ եմ լում, են որ եավնի դու էլ ինձ կարաս օգնած ելնես, բայց խիչ օգնես որ, կարոչի ես քեզ տեղ եմ հրավիրում։ Ու դու մտածում ես ես կգամ։ Դու որ ինձ կանչեցիր, ես եկա, չէ՞։ Ո՞ւր եմ կանչել։ Էդ դաշնամուրի խանութ չեկա։ Հա, ճիշտ է, եկար։ Ըհըն։ Ես էլ մի հատ լավ տեղ եմ կակրած ճշտով, էնդ քո տարիքի երեխեք են հիմնականում ըլլում։ Կեթանք, դու էլ երևի կհավանես, էլի։ Իմ տարիքի, թե մեր տարիքի։ Բեցի ջան, ես քո թայ չեմ։ Ասում եմ, չէ, լրիվ պապիկ ես։